Միջոցառումը ներունական աղոթքով սկսելու համար հրավիրում ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես Վարդապետ Սարգսյանին։ Օրհնյալ մեր Մերիսուս Քրիստոս ամեն հայրենես, որը գինը ձեզ Սուրբ Երիցյան քո, եւ Եսեար քրայցյուն քո, Երիցին քան քո, որպես եւ գինը ձեւ գրի Ասած մեր անապազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեր կողմերոս պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ մեջաս մեզի չարե, զիքոյ արկայություն եւ զորություն եւ բար կապիտյանս ամեն։ Զգործս ձերած մերոց ուղիր առայ մեզ Տեր, եւ զգործս ձերած մերոց հաջողի ամեզ, ամեն։ Ավելի մեծ սեր ոչ ոք չունի, քան նա, ով իր կյանքը տալիս է իր բարեկամների համար։ Ավետարան ըստ Հովանեսի։ Ոգեշնոր այսուր, սիրելի գնդերեսներ, զինվորականներ, հյուրեր եւ ներկաներ, ողջունում ենք ամենքիդ Նարեկացի Արվեստի Միության այս գեղեցիկ դահլիճում։ Բոլորս հավաքվել ենք այստեղ սրտի անասելի կսկիծով եւ տխրությամբ, բայց միևնույն ժամանակ մեծագույն հպարտությամբ ոգեկեչելու մեր հայրենիաց պաշտպանության համար նահատակված հերոսների հիշատակը եւ նշելու լուսաօքի գնդերեց Նարեկ Սարգսյան Պետրոսյանի ծննդյան 33-րդ տարեդարձը։ Այսօր մեր սիրելի Նարեկը կդառնար 33 տարեկան, ճիշտ Քրիստոսի տարիքին։ Սակայն ցավոք Տերը վաղաժամ հեռացրեց նրան մեզանից, ընդունելով նրան երկնային արքայության հավիտենական իր հարկերում։ Պատմիչը Տերին է ասել. «Մահ ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն»։ Գիտակցված մահով ընկան մեր հերոսները, ուստի մահացած չեն, այլ անմահ։ Հավերժ փառք ձեզ, հերոս տղեր, հավերժ փառք ես, Նարեկ Սարգսյան։ Հերոս չեն դառնում, հերոս ծնվում են։ Այդպիսին էր Նարեկ Սարգսյան Պետրոսյանը, ով հերոս ծնվել էր, իսկ իր ամբողջ կյանքը մի հերոսական պատմություն էր, ինչը պետք է դաս լինի մեր բոլոր սերունդների համար։ Նարեկ Սարգսյան Պետրոսյանը ծնվել է Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի Վաղոհաս գյուղում։ Դպրոցական կրթությունը ստացել է Շուշի քաղաքում։ Ավագ դպրոց հաճախել Էջմիածնում։ Բարեպաշտ մայրը միշտ երազել է Նարեկին տեսնել իբրև հոգևորական, և իրեն հենց այդպես էլ դաստիարակել է։ Արդյունքը եղավ այն, որ Նարեկը 2004-ից 2010 թվականներին սովորեց Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանում, սովորեց և ավարտեց գերազանց առաջադիմությամբ։ Նախնական շրջանում հոգևոր ծառայության անցավ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնում, ապա նշանակվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր սպասավոր գնդերեց և մեկնեց հայրենի Արցախ։ Ծառայեց Մարտունու Զորամասում, ապա տեղափոխվեց Մարտակերտ, իսկ որոշ ժամանակ անց Երևան քաղաքի հատուկ նշանակության գունդ։ Այնուհետև ծառայության անցավ Արարատ քաղաքի Զորամասում, անդուլ աշխատասիրության և պարտաճանաչության համար Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նախկին հոգևոր առաջնորդ, այժմ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանի տնօրինությամբ նշանակվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդի օգնական
եւ մինչեւ իր նա հատակվելը զբաղեցրեց նույն պաշտոնը։ Մասնակցեց ապրիլյան քարորիային, եղավ Մարտակերտի եւ Թալիշի մարտական հենակետերում, քաջալերեց զինվորականներին եւ աղոթեց նրանց համար։ Ինչքան էլ դժվարին լինի, ապավին եք ապացուցված ձեր քրտին, ձեր իմաստությանը ու ձեր հետախուզական կարողություններին, հա։ Իմացեք, ձեզնից իրականում յուրաքանչյուրի ամուր տեղում կանգնած իրավիճակից է կախված ընդհանուր իրոք մեր երկրի իրավիճակը։ Շատ է, չէ՞, վեր որ դուք պատմության գրքերում կարդացել եք, ոնց են մեր հայերը չեն կռվել ու եկել կոտորել են։ Եղել է, չէ՞, տենց ու որ սուրճ ճղանացել եք, ասել եք, ով են եղել այս հայերը, որ ցեղասպանության ժամանակ, ամեն տարի ապրիլի 24-ին ձեզից ով չի մտածել, որ քիչ են կռվել։ Կա տենց մարդ, որ չի մտածել ու ինչ որտեղ չի ճղանացել մեր նախնիների վրա։ Ես ամեն անգամ ճիշտ ընդունել եմ իրանց, բայց միայն ժամանակ ճղանացել եմ, էլի մտքիս խորքում, հա ոնց կարելի ասել ես լինել ու կանգնել, կամ քեզ ինչ ուզենան անեն, կամ փախնեն, ասես հետևից կրակեն, չէ՞։ Ես չեմ ուզում։ Հիմա ավելի մեծ օրեր են, քան ավարայրն ու սարդարապատում։ Իմացեք, ապագայում դուք լինելու եք կենդանի երեսները, մեր մասին, ես ամեն ինչի մասին գրվել եմ։ Ինչ-որ լավ հիմնական նկարներ, ամեն ինչ, որ փաստել են, որ դուք մենք չենք պատմություն կանգնել մեր հայերի պաշտպանությանը։ Երկուազար 20-թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմի ժամանակ խիզախ գնդերեցը, ինչպես նախկինում, այս անգամ ևս, առանց մեկ վայրկյան վարանելու, աներկյուղ մեկնեց ռազմի դաշտ, մեկ ձեռքին ունենալով խաչ, մյուսին զենք։ Եղավ պատերազմի թեժ վայրերում, 11 օր Հադրութի մարտական հենակետերում, ապա եղավ այնտեղ, որտեղ հոգևոր ծառայության ճիշտ կազմակերպման խնդիր կար։ Անգնահատելի ծառայություն է կատարում հատկապես կամավորների հետ, խրախուսելով նրանց իր անձնազոհ կերպարով և նմիրումով։ Այս ընթացքում նա օգնում է նաև վիրավորներին, աղոթում նրանց համար։ Սակայն նրա փափագը մեկն էր՝ հասնել սիրելի և հարազատ մարդունու զորամաս, մարտական դիրքեր, գտնել իր վաղեմի ընկերներին և քաջալերել նրանց։ Սակայն ավաղ, Մարտունու զորամաս չհասած, ճանապարհին զոհվեց անօթաչու թռչող սարքի հարվածից։ Բոլորիս պահապան Քրիստոս, թող քո աչքը և սուրբ աչքը հովանի լինի դրամատարների և զինվորների վրա։ Զորամասում, մարտական դիրքում, թե մարտական խնդիր կատարելիս, որպեսզի երբեք ցայտեն, խնդիր նրանց երևացող և աներևույթ շանիներին, և արժանացու ուղղությամբ առավորելի քեզ, որ ես փոքրիկ է, այժմ և միշտ իմանությանը ամեն։ Նարեկ Սարգսակյան Պետրոսյանն ամուսնացած էր, ունի մեկ դուստր, գեղեցիկ աչքերով և սև թավ մազերով էր, դեմքը բարի, անսահման բարի, ծիծաղնան մորանալի։ Նա շատ պարտաճանաչ էր, ծայրահեղ բծախնդիր կարևորագույն հարցերում, ուսումնատենչ էր, սիրում էր ամեն ինչ իմանալ, լսել, կարդալ, սովորել, հարց ու փորձ անել։ Նրա համար անհասանելի բարձունքներ չկային, նպատակը սլաց էր, համար, միայնակ անում էր աներևակայելի հսկայական աշխատանք, համակարգում էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի
հոգևոր առաջնորդության գործունեությունը։ Երբեմն շատ ուշ էր տուն գնում, ու անգամ իր սիրելի միակ դստերը գրկելու ժամանակ չէր մնում, բայց երբեք չէր տրտենջում, սիրով էր կատարում իր ծառայությունը։ Երբեմն մենք մտածում ենք, որ մենք չպիտի լինենք այդ մարդը, որը որ պիտի բոլորի համար օրինակ լինի, որը որ պիտի բոլորիս տարբերը լինի իր ճանադրությամբ, ճիք ու ճանքով, որ ինքը լինի այն միակ կամ հազվադեպ քիչ արդար մարդկանցից, կամ որոնք որ իրենց անձը կնվիրեն հանուն ինչ որ մեծ գաղափարի, իմ համար մեծ գաղափարները, դրանք բոլորը առաջում են Աստծո հետ։ Եվ այսպես ես դեռ ճանցնվելը հեշտ է, բայց իրականում ապրելու ընթացքում դժվար գործ կա անելու։ Այսպիսի ուրախության օրերը սրանք կյանքում իրականում տարվա մեջ շատ չեն, քիչ են, որ մենք Երևանից հույզերով երազները ասենց վերենք են գալիս ենք Արցախ, մեծ ընդավայր, նշելու քիչ չեն, շատ են, հաջորդ օրվանից սկսում են օրից ամենօրյա աշխատանքը, մեր պահվածքը։ Եվ նաև գիտեմ, որ ինչքան էլ որ մենք փորձենք ինքներս միայն մեզանով ինչ-որ մի բան անենք, իրականում չի ստացվել, որտեվ մարդը իրականում մեղանչական ամենաարդար մարդն է Աստվածաշնչում, և մենք մեզանով ոչինչ արդար և օրինակելի չեն կարող անել, բայց երբ որ մենք հավատում ենք Աստծուն ու փորձում ենք մեր ամբողջ կյանքը Աստծո հետ գնանք, այդ ամբողջ տիեզերքը, հավիտենականությունը պարուրող Աստված Հիսուս Քրիստոս դառնում է մեր կյանքի ընկերը։ Նարեկը տեսակով նաև զինվոր էր, խիզախ, աննկում, ոչինչի առաջ կանգ չէր առնում, մինչև վերջ պայքարում էր Վասեն հայրենյաց ու Վասեն հավատո։ Հայրենասեր էր, բնությունը նրա տարերքն էր, հայրենի Արցախի բնության հրաշքների մասին պատմում էր ամեն օր, հպարտանում իր արցախցի լինելով։ Պատերազմի ժամանակ զինվորականի հագուստ էր կրում, կրծքին Աշոտ Երկաթի պահապան Սուրբ Խաչը, իսկ ձեռքի խաչով օրհնում զինվորականներին։ Ամենուր վայելում էր մարդկանց հարգանքն ու հեղինակությունը, հատկապես զինվորականության շրջանում։ Բոլորը նրանց սիրում էին և համարում իրենց հոգևոր առաջնորդը, իրենց անփոխարինելի գնդերեցը։ Դու կյանքում առաջին հերթին պիտի 10 ոչ թե առնես, այսինքն դու ունես մեծ գործ կատարելու, որին եթե հարկ լինի, դու էլ պետք է նվիրվես, հարկ լինի կարող ես կյանքն էլ 10։ Մեր կյանքը հենց այդ զորողությամբ է, որ արժևորվում է, կյանքը ինքը հենց իրականում զորողություն է, քան թե վայել քա, վայել չկյանքը։ Քրիստոսի նվիրյալ ծառայր, մշտապես աղոթում էր, օգտանում հավատացյալների մասին, անուշադրության չէր արժանացնում իր զորամասի և ոչ մի անդամի, ոչ մի զինվորի ու սպայի, անընդհատ կրկնում էր Քրիստոսի խոսքերը, քաջ հովիվը իր անձը դնում է իր ոչխարների համար։ Սրանք միայն խոսքեր չէին, որ ասում էր, նարեկն այդպես ապրում էր, այդպես էլ նահատակվեց հանուն հայրենիքի, հանուն եկեղեցու, հանուն ազգային ու հոգևոր արժեքների և իհարկե հանուն մեզ բոլորիս։ Նարեկ Սարգսակյան Պետրոսյան գնդերեցը պետք է միշտ մնա մեր մտքի, մեր սրտի, մեր հիշողության մեջ։ Խունք և աղոթք մեր բոլոր նահատակ տղաներին, խունք և աղոթք Նարեկ Սարգսակյանին, հիշատակն արդարույն օրհնությամբ եղեցի։
հարսուր, սիրելի հոգևոր եղբայրներ, սիրելի նարեկի հարազատներ։ Երևի այն եզակի դեպքերից է, երբ երկար մտածում ես ընդամենը մի քանի խոսք ասելու համար, սակայն խոսքերը քիչ են, որպեսզի ամբողջ ապրումներդ կարողանաս ճիշտ ներկայացնել։ Ուստի ես մտածեցի, որ չսկսեմ Նարեկին բնութագրելուց կամ նրան նկարագրելուց, որովհետև ամբողջ երեկոն նվիրված է լինելու հենց Նարեկի դրական որակները ներկայացնելուն։ Ես ավելի շատ փորձեցի գտնել խոսքեր, որոնք կլինեն մխիթարական նրա կնոջ, իմ և բոլորիս համար։ Հոկտեմբերի 28-ին, երբ Նարեկը ստացավ նոր անձնագիր և այնտեղ գրվեց նրա նոր հասցեն երկնաքաղաքացի, այդ օրվանից իսկ երկար մտածումներ ու մտորումներ ունեցա իմ մեջ, թե արդյոք որն է այս կյանքում ճիշտ, ապրելը թե մեռնելը, որն է ավելի հեշտ, ապրելը թե մեռնելը, և Նարեկ Սարգսակյանը և բոլոր նահատակները ինձ բերեցին այն համոզման, որ ոչ ապրելը, ոչ էլ մեռնելը հեշտ կամ դժվար չեն կամ ամենակարևորը չեն։ Ամենակարևորը սիրո կյանք ապրելն է, իսկ մեռնելը և ապրելը տեխնիկական հարցեր են, դա պետք է որոշի Աստված, պետք է լինի Աստծո կամուք։ Մեր խնդիրն է նվիրական ու սիրառատ կյանք ապրել, ինչպիսին ապրեց Նարեկ Սարգսակյանը։ Երկրորդ համոզումը, որ ունեմ Նարեկի շնորհիվ, այն է, որ նա անցյալ չի կարող դառնալ, որովհետև մաս է կազմում հավիտենության, ուներ լիակատար հավատք հավիտենության հանդեպ և չի կարող ներկա չլինել, որովհետև հավիտենությունը անցյալ չի ճանաչում։ Ուստի նա ներկա է նաև մեր մեջ, իր կնոջ և երեխայի մեջ, և եթե մենք Քրիստոսի խոսքերի համաձայն ականջ ունենանք, կարող ենք անընդհատ լսել Նարեկին, եթե աչք ունենանք, անընդհատ կարող ենք տեսնել Նարեկին։ Ուստի մեր պարտքն է մշտապես այդ ուժը ունենալու և տեսնելու նրան, ամենակարևորը շարունակելու նրա գործը։ Նաև ամենամխիթարական հանգամանքը, որ կցանկանայի կիսվել, այն է, որ Քրիստոս Հովանու ավետարանի 14-րդ գլխի 28-րդ համարում ասում է, եթե իմանայիք, թե ես ուր եմ գնում, ապա չէիք տխրի, որովհետև ես իմ հոր մոտ եմ գնում։ Այս նույնը վստահաբար կիրառել է նաև Նարեկ Սարգսակյանի համար, որովհետև գնաց իր այդքան երազած տեղը, գնաց Քրիստոսի և նրա հոր մոտ, ուստի մենք բարոյական իրավունք չունենք հուսահատվելու և տխրելու, որովհետև նա գտնվում է այնտեղ, որտեղ որ մենք բոլորս ենք փափագում գտնվելու։ Եվ Քրիստոսի մյուս այն խոսքը, որտեղ ես եմ, այնտեղ կլինեն նաև իմ պաշտոնյաները։ Եվ սա այն եզակի դեպքերից է, որ վստահ համոզումով կարող ենք արձանագրել, որ Նարեկը իսկական պաշտոնյան եղավ Քրիստոսի և հիմա վայելում է նրա անմիջական ներկայությունը։ Շնորհավորությունդ սիրելի ընկերին Մարիամ, Նարեկի կես պիտի չասեմ, Նարեկի ամբողջությունը, և ցերտս Տեր հետ միասին, և սիրելի հարազատներ, մի քիչ խառը զգացումներ են ինձ ողողել այս պահին, մտածել հրավիրվել մեկի ծնունդին և այս ծնունդյան միջոցառման 33-ամյակի առիթով մտածել նույն մարդու մահվան մասին, մտածել մահվան մասին, քո աչքի առաջ փացում է մի ամբողջ կենսագրություն, և ես հպարտեմ, որ այդ մեծ մարդու կենսագրության ես որոշ հատվածի ուղեկիցն եմ դարձել, գուցե այստեղ հավաքվածներից, գուցե իր քնթերեց զինագից ընկերներից, հավատագից, թավանագից ընկերներից, ամենավերջին, բայց Աստված ինձ փախտ տվեց և Նարեկն էլ իր ցերկը մեկնեց այդ նույն ճանապարհի ուղեկից դարձնելու ինձ և միասին լինելու։ Կյանքի մեջ բոլորս էլ գիտենք և բոլորս էլ ասում ենք,
Մի բան գործնելուց հետո է արժեքը իմանում։ Մարդ առողջությունը գործնելուց հետո իմանում է առողջության մասին։ Նարգի բարակային ես դա չեմ ասելու։ Նարգի իր կենդանության օրոքել եղավ առողջությունը մեր։ Գանձը գործնելուց հետո ենք ափսոսում, թե ինչպիսի անհոգություն և անդարբերություն ցուցաբերեցինք։ Նարեկը իր կենդանության մեզ համար բոլորիս գանձ դարձավ։ Շատ բաներ կարելի ասել, ինչպես իմ սիրելի Գոր Սարգսակյանը այսօր ասեց, բնութագրելու մեր սիրելի Նարեկ Սարգսակյանին, բայց մեր կենսագրությունից ես հարստացած 3 հիմնական բնութագրումներ եմ ուզում անել այս պահվա մեջ, որ ինձ համար կարևոր են եղել։ Եվ շատ կարճ փանախոս չեմ, թե երկար խոսել և մանավանդ խոսել շատ եմ սիրում, մանավանդ պետք է հարազատ մարդու մասին է, բայց գիտեմ, որ այս օրը Նարեկի օրն է, և բոլորդ էլ թույլ կտաք, եթե փակակցերը մի քիչ ավելի փացվեն։ Նարեկը ինձ համար եղավ առաջին դավանանք։ Ինչու եմ ասում։ Հավատող անքանակը երգում ենք եկեղեցու մեջ, ասում ենք հավատանքի մի Աստված իր հայրն ամենակալ։ Երբեմն շուրթերով ենք ասում, չենք էլ ընդրադառնում, նույնիսկ ամենալավ հավատացյալն անգամ չի հասկանում, թե ինչ է ասում այդ պահվա մեջ հավատանք ասելիս։ Բայց Նարեկը դա կյանքի վերածեց և ես ականատես եմ եղել։ Այն բոլոր բաներին, որ հավատաց և դավանեց, դա իր կյանքի մասնիկ հանդիսացավ։ Եվ Սերմացանի առագի իմաստությամբ հասկացավ, ընդունեց և հարադևեց այդ գործընթացի մեջ։ Սա իսկական դավանանքի հավատացող մարդու արժանավորությունը։ Երկրորդ, Նարեկը ինձ համար դարձավ ինստիտուտ։ Նույնիսկ իր փոքրիկ մեքենան ինձ համար ինստիտուտ էր, և ես այդ ինստիտուտ հաճախել եմ։ Իր շարժական գրասենյակն էր, պաշտպանության նախարարության շենքում չէր գրասենյակը միայն։ Նույնիսկ կարող եմ ասել, դա իր բնակարանն էր, որովհետև ասում էր, գուցե ճանապարհին Մարիամի հետ մի տեղ լինելիս, ամեն ինչ պատրաստ պետք է լինի իրեն համար, ամեն ինչ կար այդ փոքրի մեջ։ Ամենանվիրական սրբություններից մինչև ամենավերջին կենցաղական իրը, որ անհրաժեշտ է մարդու համար։ Եվ երրորդ, Նարեկը ինձ համար դարձավ ապրող աղոթք։ Եվ աղոթքի իր մշտախբյուրը հանդիսացավ Աստվածաշունչ։ Ամենակեղեցիկ Աստվածաշունչը, որ ես տեսել եմ կյանքում, ոչ թե մեր մատենադարանի մեջ բահված ամենաթանկարժեք ցերաքրերն են մանրանկարչության գլուխ գործոցներով, այլ Նարեկի Աստվածաշունչը, որտեղ ամեն էջ ընդգծված է, ամեն մի էջում աստվածաշնչական մի հատված կա, մի նոթագրություն կա, մի հուշ կա կամ մի մտածում մտորում իրենից, սա իսկական Աստվածաշունչը։ Աստվածաշունչը Խորանի վրա միայն դրվելի քիրք չէ, կամ գրատարանի զարդ, կամ դա մի անգյունում, սրբավայրում մի դել, որ գնանք ծնգաչոք աղոթենք։ Աստվածաշունչի էջերը պիտի բադարոդվեն ընթերցումից, մարդու աչքի առաջ։ Նարեկի Աստվածաշունչը այդպիսին է։ Եվ երբ ես քիչ առաջ այս տեսակրության մեջ տեսա բացված Աստվածաշունչը, և ինչ Աստվածաշունչ դա էր Նարեկին, չէր գործածում։ Գուցե ուրիշին էր տալիս, գուցե դուն էր դառնում, ես չգիտեմ, Մարիամին ինձ ծավքի դե։ Բայց դա անբաժան Աստվածաշունչն էր իր ձեռքից։ Ահա այսպիսի անձնավորություն եղավ Նարեկը ինձ համար։ Վերջի ժամանակահատվածում ես հանդիպեցի և դխուր թեպքից 2 օր առաջ Աստված ինձ առիթ տվեց, որ իր ձայնը լսեմ, խոսեմ իր հետ, և դրանից հետո դեր Վարազդատի գույժը արդեն ինձ ծնցեց։ Եվ ես մի սկզբունք ունեմ, իմ ամենադխուր, ամենափոթորգոտ, ամենափարգացկոտ չղային վիճակում, ներվային վիճակում, երբ պետք է համգստանամ, ես պետք է անպայման մի բան գրեմ, եթե չգրեմ, չեմ համգստանամ։ Եվ այդ առիթով նույնիսկ ուշ գիշեր ես գրեցի մի բան Նարեկի մասին, որ ուզում եմ կարդալ և ավարտել։ Մի լույս իմ հարազատ կնդրեց
նարեք սարգավակ զինվորին։ Մի լույս էլ հանգավ ու անցավ լույսի աշխարհում այս գետում։ Ինչու ով Աստված մեր գտած, միթե երկնքում քո անուն, չկա այնքան լույս երկնահյուս, նա մեզ էր թեր պետք, դարձավ հետք։ Մի զինվոր զոհվեց ու բայթեց մարդի ճամփեքին մեր անքին, ինչու ով Աստված ողորմած, միթե քեզ հասնող, փութացող չկան զինվորներ և գնդեր, նա մեզ էր թեր պետք, դարձավ զենք։ Մի հայացք փակվեց, արցունքվեց մարդկանց հայացքում մշտարթուն, ինչու ով Աստված տեսիլքված, միթե վերևում, աթորում, չգան փառավոր, լուսավոր, նա մեզ էր թեր պետք, դարձավ հևք։ Մի հրեշտակ ընկավ, թևացավ, լուս է այս հողին, շողակին, ինչու ով Աստված, դու բարձրյալ, միթե քո պարկում, անհատնում, չգան քերով պեկ, սերով պեկ, նա մեզ էր թեր պետք, դարձավ վերք։ Չավարտեցի, ես առավոտ էլ մի ուրիշ բան եմ գրել, դա էլ ուզում եմ գարտալ և ավարտել, ավելի կարճ։ Մի լույս հրեշտակ, ժամանակ, իջավ երգիր, լուսագիր, իր հայացքով և սիրով լույս ողողեց ու ապրեց։ Մի լույս հրեշտակ, օրինակ, թրավ երգինք, լույս անգին, իր հայացքով, բայց առնոտ, հուշ ողողեց ու ապրեց։ Մի լույս հրեշտակ, լուսաձակ, լույսի ծնվեց լուսավետ, իր հայացքով լուսաձով մի լույս դարձավ ու անցավ։ Մարիամ ջան, միայն քեզ համար չէ, անձնավեսին և բոլորիս համար Նարեկը մնալու է միշտ հրեշտակ և լուսավոր հրեշտակ։ Հիշատակը հավերջ։ Այսօր հարգելի ներկաներ, ես Նարեկ Սարգսյանի զինվորական ընկերներից եմ, Նարեկի հետ ծանոթացել եմ 11 թվականին Արցախում, ես Մարտակերտի զորամասի հոգեբանն էի, Նարեկը տեղափոխվել էր Մարտունի Երևքից Մարտակերտ, որպես զորամասի գնդերեց, և մենք առաջին իսկ ժողպերից, առաջին իսկ որից շատ մտերիմ ընկերներ դարձանք, շուտ հասկացանք, որ մենք ընկերներ ենք, Նարեկի մեջ այնքան էներգիա, այնքան դրական ուշ կար, որ չեր լինի ուղղակի իր այդ ընկերություն չանել, մենք զորամասում գործառույթները մեր շատ նման էին իրար, իմս հոգեբանություն, Նարեկին է հոգևոր գործունեությունը, զորամասի շատ համատեղում էին ու հիմնականում իրար հետ զորամասում շրջում, զինվորների հետ սրություն, գտնում մեր տիրախային խնդրավոր հարցերը, մոտեցումները, երկություններ տալիս, Նարեկը հետ շատ հաճախ մարտական դիրքեր էինք բարձրանում, ճիշտ ամենակարևորը Նարեկն էր ստիպում, որ բարձրանանք մարտական դիրքեր, վերջնական վերջում արդեն ահագին ճանապարհ անցած, հոգնած, բայց ոգևորված ու լիցքավորված, ոնց որ հենց վերադառնում ենք զորամաս։ Շատ բան կարելի է պատմել Նարեկի մասին, ուղղակի ես տեղափոխվեցի Երևան, Երևանի զորամաս, Նարեկը նույնպես երկար ժամանակ հետո տեղափոխվեց նույն այդ զորամասը, նորից շարունակեցինք մեր ընկերությունը, նույն ձևով մեր գործարաններ, զինվորները Նարեկին վստահ էին, որ առատում էին, որ Նարեկի իրենց պրոբլեմները, Նարեկի պրոբլեմներն են, Նարեկը այդքան մոտիկ էր զինվորների հետ և վերաբերվում էր զինվորների ոնց որ իր հարազատ եղբայրը։
Զորամասում, Զորամասերում շատ շուտ հասկացա, որ նաևը զորին զինվոր կերպարը նաևը որպես սրբություն, որ պետք է զինվորին լավ նայեն, զինվորին չնեղացնեն, որ երբ որ հանկարծ մի դեպք էր լինում, որ մի տեղ տեսնում էր, որ մի ինչ-որ մի նարեկին չճանաչող սպահը, որ զինվորին ինչ-որ ոչ ընդունված վիրավորական, ինչ-որ մի բան նարեկը մի անգամից արձագանքում էր ջղայնանում, մի անգամից զղջում էր այդ անձը, սպան, ճանաչում էր նարեկը, իր մոտեցումները ու ընդհանրապես ողկերն էր հետագայում էր, որ եթե հանկարծելի էր նույն խախտում նանդրեք, ողկերն էր նայում, տեսներ հանկարծ նարեկը մոտակայքում չլնի, որտեղ խոստացել էր, որ ձև չի վերաբերվել ու ընդհանրապես այդ երևույթը նարեկը տարածելով ման էր գալի, որ եթե ինքը մի տեղ կա, եթե ինքը իրան ճանաչում են զինվորներ ավցելել, ուրեմն պետք է իրան նման միմյանց հարգեն, սիրեն, աջակցեն։ Ես այդ զորամասից տեղափոխվեցի գլխավոր շտաբ, Նարեկ Սարգսակյանը տեղափոխվեց Արատի զորամաս, հետո ընդերից տեղափոխվեց գլխավոր շտաբ, որ հանդիպեցինք, ասում է, տեսնում ես, ուր գնում ես, գալիս են, ու պրոստ ուղղակի գլխավոր շտաբում մենք հաճախակի չէինք կարողանում հանդիպել, ոնց որ զորամասերում, կապված Նարեկի ծանրաբեռնված գրաֆիկի հետ, առօրյայի հետ, որ ինքը շատ լուրջ էր վերաբերվում իր պարտականություններին, իր գործին, շատ նվիրական ձևով, հազարից մեկ կարելի ասենք, որ հանդիպում ենք, բայց հանրախոսով երբ խոսում ենք, մի անգամ էլ այդպես ասեց, որ զորամասերի գնդերեսները հումորով էլի ժպիտով տենց ասեց, ինձ չեն սիրում, որովհետև ես իրենց գործառույթները ոնց որ շատացրել եմ, անընդհատ գործի եմ լինում իրոքիտ մեր գործին, հենց ծիծաղեցինք, երբ որ գալիս էր մեր աշխատասենյակ, հենց զրուցը հազարից մեկ էր գալիս, ինչ-որ մի գործ պետք է լիներ մեր վարչության հետ կապված, որ գալիս էր հիմնականում, մենք ամեն ինչ անում էինք, որ մի օրը ավելի երկար մնա, որտեղ ինքը որ խոսում էր, մեր հետի գործընկերները, իմ ընկերները, որ նույն Նարեկը եկել է անմիջապես գործ բոլորով թողում էին, գալի հավաքում էին, որ Նարեկը զրուցեն, բայց որ ավելի շատ լսում էին Նարեկին, ոչ թե զրուցում։ Նարեկի հետ լուբոյ ինչ, լուբոյ զրուց, լուբոյ խնդիր, հարց, լրիվ իդեալական, բարձր մակոն լեպով լուծվում էր ու ճիշտնակը ձգրել է երբ ինչ որ կարթայի, բայց ենք որ չկարեց է կարթայի, ու զիրացել է Նարեկ, հապարտ եմ, որ պատիվ եմ ունեցել է ճանաչեմ, հնգերություն անեմ հերոս Նարեկի հետ, թարքի ան խոնարհում եմ։ Ողջունում եմ բոլորին, Աստված բոլորից պահապան։ Ինձ համար աներևակայելի ծանր է խոսել մեկի մասին, ում իրապես ընդունում եմ իբրև իմ զավակի։ Չնայած այն բանին, որ մեր երակներով նույն Արյունը չի հոսում, բայց դա կարևոր չէ, դա ճշմարտություն է։ Առաջին անգամ Նարեկին հանդիպել ենք Մարտակերտում, Մարտակերտի զորամասում, որտեղ տեղադրվում էր արդեն նահատակ դարձած իմ որդու կուշաքարը։ Առաջին իսկ հանդիպումից ես և ամուսինս ծնողական սիրո բնազդով ամուր թելերով
կապվեցինք Նարեկի հետ։ Հետո իմացանք, որ Նարեկն ու Արմենը բավականին լավ ընկերներ են եղել, մտերիմ ընկերներ։ Դրանից հետո մեր հանդիպումները հաճախակի դարձան։ Նարեկը չէր զլանում Երևան գալուց միշտ հանդիպել մեզ։ Մենք երկար նստում էինք մեր տանը, երկար զրուցում էինք։ Զրույցները սկսվում էին բանակի զինվորի մասին թեմաներով և ավարտվում էին հոգևոր զրույցներով։ Մենք զրուցում էինք Աստծո մասին, հավիտենական կյանքի մասին և մեր զրույցների վերջում միշտ գալիս էինք մի ընդհանուր եզրահանգման։ Մենք հասկանում էինք, որ զինվորը ամենամոտն է կանգնած Աստծուն։ Նարեկի ամենացուրտ նվիրումի մասին այստեղ նստածներից շատերը կփաստեն, նա ամենացուրտ նվիրված էր բանակին, զինվորին, Արցախին, հայրենիքին։ Նա Աստծո զավակ էր, նա Աստծո ծառան էր։ Երբեմն մեզ այցելելուց հետո հրաժեշտի պահին միշտ հարցնում էինք. «Ի՞նչ կտանես, Նարեկ ջան, քեզ հետ Արցախ»։ Մի փոքր այսպես ամաչելով ասում էր. «Մուրաբաններ ունենք պատրաստած, կտանեմ, կտանեմ մարտական դիրքեր, որ տղաները թեյ խմեն»։ Շատ ուրախանում էինք, որ այդպես անկեղծ արձագանքում էր։ Գիտեք, այստեղ Նարեկի մասին կարելի է շատ երկար խոսել, ժամերով խոսել, ժամանակը չի բավականացնի իրեն բնութագրել։ Նարեկը, Նարեկ խաղաղությունը, Նարեկ զինվորը, Նարեկ ընդերեցը, այդ բարի և խոհեմ երիտասարդը, որը միշտ կապրի մեր սրտերում, ինքը արդեն ունի այդ մշտական բնակության վարը մեր սրտերում։ Եվ ես չեմ զարմանում բնավ, որ ինքը և ապրիլյան պատերազմի օրերին առաջին օրվանից և վերջին պատերազմի առաջին օրվանից ոչ թե մեկնեց, այլ նետվեց ռազմաճակատ։ Նարեկ այսօր միայն իմ ընտանիքի թանգարանը չէ, նա այսօր իմ, ձեր, բոլորիս մի ողջ ազգի թանգարանն է, Նարեկը բոլորիս հերոսն է։ Խոսքս ուզում եմ ավարտել հենց իր մաղթանքներով, սրանք Նարեկի մաղթանքներն էր։ Ես էլ փոխանցում եմ ձեզ իր փոխարեն։ Մաղթում եմ, որ Աստված միշտ լինի ձեր կյանքի ուղեկիցը, ձեր մտերիմ բարեկամը, ձեր խոսակիցնը, ձեր ուղակի, չգիտեմ, ինձ համար շատ ծանր է խոսել իր մասին, բայց ինքը իր սիրած, իր երազած վայրում է այսօր, ինքը այսօր բազմել է Աստծո աջ կողմում։ Ինչի խաղաղությամբ, սիրելիս։ Դժվար է Նարեկի մասին խոսել։ Ընդհանրապես իմ համար, երբ ասում եմ բանակ կամ գնել ինչ-որ զորամաս, այդ ամեն ինչ ասոցացվում է Նարեկի հետ ու եթե մի բան կար ճշտելու, պատմամբ զանգում էին Նարեկին ու Նարեկից տեղեկություն ուզում իմանալ։ Ու այս անգամ էլ, երբ պատերազմը սկսվեց, զանգեցի Նարեկին, հարցրեցի ինչով կարամ օգնեմ, ասեց, թե մեկն է պետք, եթե կկարնաս, արի միասին գնանք։ Ու եթե սեպտեմբերի 29-ին միասին Տեր-Վարազդատի հետ մեկնեցինք Ստեփանակերտ, հետո ստանալու սրբազան նորոգությունը, Վարդանես սրբազանի, մեկնեցինք Հադրութ։ Նարեկի մասին ընդհանրապես շատ բան կա խոսելու, շատ բան կա պատմելու, բայց ես ուզում եմ
ավելի շատ այս պահին անդրադառնում Նարեկի ցարայի պատասխանատվությանը երկու դրվագով, որ մեր հետ, այսինքն, հաղորդում եղավետ ամեն ինչը։ Առաջինը զինվորները մեզանից, այսինքն ինձանից ու Նարեկից խնդրել են, որ իրենց համար սագեր բերենք։ Եթե հանց դարան, որ սագերը բերեմ, ես հանց դարա սագերը կբերեմ, բայց ով պետք է մաքրի, բերելուց հետո Նարեկը առանց տրտունջի այդ ջրի ջուրը չկար նորմալ, որ ճիշտ ասենք, շատ սակավ էր ջրի պաշարները, Նարեկը հանց դարա, որ ինքը կմաքրի, առանց տրտունջի այդ ամբողջ գիշեր այդ զինվորների համար սագերը մաքրեց, պատրաստեց ու առավոտը սկսեց նկարում է տեսակ, սկսեց եփել, որ զինվորները իրանց սրտի բավարարությունը ստանան, ասում էր այդ տետրեքը կրվի դաշտեն, ոչինչ, այս անգամ կարելի է այս սխալը կամ այս հանցանքը կատարել, ինչ եմ այն ասում հանցանք կամ սխալ, որտեղ որ արդեն մենք հետ պետք է դառնանք Ստեփանակերտ, Ջաբրայելից միջև, Ջաբրայելի Խաչմերուկից միջև Հադրութ ոտով գնացել ենք։ Ու ամբողջ ճանապարհին սենց նրան ծառի ա, լավ կարմիր, հյութարի նրեր են, ասում Նարեկ մի հատ քաղեմ երկուսիս համար, չէ ասում, Նարեկ մի հատ քաղեմ, չէ, Նարեկ խնդրում եմ մի հատ քաղեմ, էլի ասում, ծառավ եմ, մեռնում եմ, չեմ դիմանում, չէ ասում, գետանք Ստեփանակի դեսքովար ինչքան պլուս նոր կտան, ասում հակարակով թեսքան խփում այս մարդկանց, այգիները վնասում ա, մենք էլ մտենք նոր քաղենք, նոր գողանանք, սա Նարեկի ծառայեղ պատասխանատվությունն էր պատերազմի ժամանակ։ Այդ ժամանակ շատ նեղացա իրանից, բայց հիմա շատ-շատ շնորհակալ եմ իր տված դասի համար, իր կյանքով ցույց տված օրինակի համար շնորհակալ եմ իրանից։ Նարեկը իմ համար եղավ կյանքի օրինակ, ուրեմն երբ որ մենք երկուսով հայտնվեցինք պոստերում, մեզ ավտոմատներ չէին տվել, որովհետև մեր խնդիրը կռվելը չէր, հետո ինչ-ինչ ձևով ավտոմատներ հայտարարեցի մի հատ, Նարեկին ասում, Նարեկ, մի հատ քաղաք է գտնենք, չէ ասում, ես պատրաստ եմ, ասում, թող արդը գաս, ես պատրաստ եմ զոհվեմ, ես պատրաստ եմ համ հայրենիքի կյանքը ստամ, հետո գիտանք, ինքն էլ ավտոմատ ունեցավ, այդ չի հարցը, բայց այդ պատրաստականությունը, անձնազոհությունը, այդ չկրվելու ցանկությունը, ինքը իրական կրվի դաշտը, բայց ցանկությունը չուներ կրվելու, սպանելու ցանկություն չուներ, խաղաղության զինվոր էր Նարեկը, սիրո զինվոր էր Նարեկը, ինձ անդադ ասում էր, պատերազմը բրսում պետք է միասին գնանք մի հատ կինո նայենք, որ հոգևորականը չի կռվում, հոգևորականը ծառայում է, հոգևորականը բուժում է, հոգևորականը խնամում է, ամեն առավոտ հեի ենք եփում, որ զինվորները գոնե մի տակ բան իրանց ստամոքս գնա, որ այդ անդադ չորս ընդու չուտեն, ամեն առավոտ իրապարտականությունն էր, խաչի գնանք թեև ենք։ Նարեկի վերջին նամակին հեռախոսին գրած է կապ դուր աղբեր, որ մի պահ կապը կորել է, երբ որ մենք հետ վերադարձանք Հադրութ, ինքը մնաց Ստեփանակերտում, նամակ է գրել կապ դուր աղբեր, ու այս նամակը եւի հավերժ կմնեմ հեռախոսում, որպես իրավ իմ վերջին նամակագրություն, իմ ու իրա վերջին խոսակցություն։ Շնորհակալ ենք Նարեկին, որ կա, շնորհակալ ենք Նարեկին, որ կյանքի լավագույն օրինակ է մեր համար դարձել, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև Խաչիկ դպիրին, ասենք, որ նաև Խաչիկ դպիրը վիրավորվել է այս պատերազմի ընթացքում, Խաչիկ դպիր, ցանկանում ենք քեզ նաև քաջ առողջություն։ Այժմ ցերեկույթի մշակութային մասին անցում կատարենք։ Տեր Ողորմյան, Կոմիտաս, կկատարի օպերային երգիչ, միջազգային մրցույթի դափնեկիր Հովհաննես Կարապետյանը։ Մոկաց Միրզա, Կոմիտաս, կկատարի օպերային երգիչ, միջազգային մրցույթի դափնեկիր Հովհաննես Կարապետյանը։ Իմ Մահով, հեղինակ, Արցախի հադրութեցի ֆիդայի վերջին երկու պատերազմի մասնակից երգահան Արթուր Խաչենցը, կկատարի Արթուր Խաչենցը։ Կուսան Հայկազում, հրող լինի, կկատարի Արարատ ազգային նվագարանների համույթը։ Աշոտ Սաթյան, ես Իմանուշ Հայաստանի, կկատարի Արարատ ազգային նվագարանների համույթը։ Եվ ազգագրական երգ, կկատարի Հայաստանի վաստակավոր արտիստ, երգիչ Արսեն Գրիգորյանը, նույն ինքը Մրոն։ Շնորհակալություն։ Ձեր ողորմյան
Thank you.
Barbie, Ingero, Harpo.
Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել և ուզում եմ ասել ներողություն Նարեկ Սարգսակյանին և մեր բոլոր զոհված զինվորներին։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրս այդ զգացում ունի իր մեջ և շնորհակալության և ներողության։ Երանի մենք կարողանանք արժանի լինել Նարեկ Սարգսակյանին։ Երանի արժանի լինենք, երանի կարողանանք այնպես անել, որ արժանի դառնանք։ Նվադագիս հասնի միայն, տողզիս հանեն, տողզիս հանեն կախան, կախանեն Գորամ գեծ է անգախ հայ
Երբ մեր Տեր Հիսուս Քրիստոսին չարչարելով ուղեկցում էին դեպի Գողգոթա, նա շրջվեց և տեսավ իր հետևից գնացող բազմությանը, որտեղ մարդիկ, կանայք լացում էին։ Եվ Քրիստոս դարձավ նրանց ու ասաց. Մի լացեք ինձ վրա, այլ գնացեք լացեք ձեր վրա և ձեր որդիների վրա։ Սիրելի հոգևոր եղբայրներ, նարեկի հարազատներ, սիրելի ներկաներ, ինչու Քրիստոս ասպեց, որ իր վրա չլացեն, որովհետև նա գիտեր ուր էր գնում, նա գիտակցում էր, թե ինչի համար էր գնում և գիտակցաբար գնում էր մահվան։ Դա այն է, ինչ մեր լեզվում մենք այսօր էլ քանիցս հնչեցրինք, մահ իմացյալ անմահություն է։ Այս նույն գիտակցությունն ուներ մեր սիրելի Նարեկ Սարգսակյանը, և այդ նույն գիտակցությամբ նա ապրում էր իր ամեն մի օրը։ Բայց ես, ինչպես և նախորդ ելույթ ունեցողները, չեմ ուզում խոսել, թե ինչպես Նարեկ Սարգսակյանը զոհվեց, այլ այն մասին, թե ինչպես էր նա ապրում, որովհետև նա յուրօրինակ մարդ էր, որ իր ապրած կյանքի մեջ ուներ հստակ պատրաստակամությունը ամեն պահի հանուն հայրենիքի, հանուն իր սիրելիների զոհաբերվելու։ Նա արդեն վաղուց հաղթահարել էր իր մեջ մահվան տագնապը, և ուներ հստակ այն համոզումը, որ մեկ վարկյան անգամ չի ընկերկելու, եթե ժամանակը գա նաև իր զոհաբերության։ Սիրելիներ, մեր նահատակները ապացուցել են մի բան, որ բոլորս ենք շատ հաճախ ասում, սիրում ենք հայրենիքը, սիրում ենք ընկերներին, սիրում ենք ընտանիքը, բայց Նարեկը և մեր մյուս բոլոր նահատակները դա գործնականում ապացուցել են։ Մենք այսօր տխուր ենք, բայց նաև ունենք մեր մեջ այն հույսը, այն մխիթարությունը, որ Նարեկի հոգին Աստծու հրեշտակների մեջ է։ Մեզ համար դժվար է, որովհետև Նարեկի հետ մենք ունեցել ենք համատեղ ծառայություն, կյանք, ընկերություն, և մեզ համար դեռ շատ թարմ են այն հիշողությունները, թե ինչպիսի կյանքով առատ, կայտար անձնավորություններ Նարեկը և իր ներկայությամբ ինչպես էինք բոլորս լցվում աշխուժությամբ, էներգիայով, հումորով, բայց այս գիտակցաբար զոհաբերությունը ունի իր պատգամը, ինչպես այսօր հոգեհանգստյան կարգի ժամանակ ընթերցեցինք ավետարանից, որ եթե ցորենի հատիկը հողի մեջ ընկնելով չմեռնի, արդյունք չի տա, իսկ եթե մեռնի, բազմաթիվ արդյունքներ կտա։ Ուրեմն Նարեկ Սարգսակյանի այսօրվա ծննդյան յուրահատուկ տոնախմբությունը ունի իր պատգամը, որ պետք է շարունակենք այն գործը, որ Նարեկն էր անում և իր նմաններն էին անում։ Նարեկը հստակ ցուցում ուներ և վերջին օրերին անընդհատ ասում էր, որ ինչի ենք մենք թողել այսպիսի վիճակ, որ տիրի մեր բանակում կամ Արցախում, մենք ամեն ինչ պիտի անենք, որ վերացնենք թերությունները, կապ չունի հոգևորական ենք, թե զինվորական չենք, աշխարական ենք, պիտի ամեն ինչ անենք, մենք լավ չենք պատրաստվել և պիտի ավելի լավ պատրաստվենք, ուրեմն այսօրվա պատգամը այդ է, որ պիտի շարունակենք այս գործը, և մեր նահատակներին հիշելուց միայն կորստի ցավը չէ, որ պիտի ունենանք, այլ այն պատասխանատվությունը, որ նրանք ժառանգել են մեզ։ Հիշեցի Սուրբ Իգնատիոս Անտիոքացու մի կյանքի դրվագը, երբ նրան փորձում էին քրկել մահապատժից, քանի որ ձերբակալվել էր
եւ պիտի մահապատժի ենթարկվեր, նա մերժում է իր բարեկամներին այդպիսի փորձեր կատարելը, ասելով, որ ես այն ցորենն եմ, որը պիտի ջաղացի քարերի արանքում քշրվի եւ կերակուր ուսնում դառնա մարդկանց համար։ Այսօր Նարեկ Սարգսակյանը դարձյալ իր համառությամբ, իր աշխուժությամբ իր պատգամը փոխանցեց մեզ, թե ելույթ ունեցողների միջոցով եւ թե ներկաների լուր դեմքերից, որ ոչինչ իզուր չի եղել։ Եվ մենք, ինչպես ավետարանն է ասում, ով լսելու ականջ ունի, թող լսի եւ իմանա։ Չի վերջացել մեր պատերազմը, եւ մենք պիտի ապրենք մեր կյանքը այնպես, որ արժանի դառնանք մեր նահատակներին, որպեսզի նրանց սկսած գործը կարողանանք շարունակել եւ լավ արդյունքով ավարտին հասցնել։ Նարեկը զոհվելով վաստակեց փառք ու պատիվ, իսկ մենք պատասխանատվություն, պարտականություններ եւ առաքելություն։ Ուրեմն Թող Աստված իր հավերժ լույսը օթևանների մեջ պահպանի Նարեկի հոգին եւ մեզ էլ տա ուժ, կարողություն շարունակելու այդ առաքելությունը։ Ուրեմն եթե ուզում ենք Նարեկի եւ իր նմանների հիշատակը վառ պահել, ամեն անգամ երբ հիշենք նրանց, պետք է մենք հիշենք մեր առաքելության մասին, պետք է մենք հիշենք մեր ժառանգած պարտականությունների մասին։ Ուրեմն ցավի եւ ողբի մղում չպիտի լինի, այլ պայքարի, առաքելության եւ ի վերջո հաղթանակի։ Խնդրեմ աղոթքով փակենք մեր այսօրվա միջոցառումը։ Եվ Վասն Խաչիկո պատվականի Տերընկալ Զավաչյանս մեր Եղեցողն ես։ Սուրբ Խաչիկ Զավաչեցու գստեր, Զիսով ապրեց ես մեզի մեղած երկեցուց ծեր շորի ողորմության հյուրով, ամենակալ դեր Աստված մեր կեցո է ողորմյա։ Պահպանիչ եւ հույս հավատացելով Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, ներկակացյալ քս ընդհովանյա սուրբ եւ պատվական Խաչիկ քով իխաղության, վրկյա ազատյա երևելի եւ աներևույթ թշնամյաց արժանավոր յագողության փառավորել ես քեզ ընդհոր եւ ընսրփող բույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված պատվո։